2017 թվականին Sony ընկերությունն աշխարհում առաջինն է ցուցադրում Acoustic Surface համակարգը, որի շնորհիվ հեռուստացույցի ձայնը հաղորդվում է էկրանի ամբողջ հեռությամբ։ Ճապոնական Sony ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ բարեկամներ։ Ուրախ եմ նորից ողջունելու մեր բոլոր ունկնդիրներին։ Օրը Կիրակի է, իսկ դա նշանակում է, որ Բաց TV-ի տաղավարում մենք հյուրընկալել ենք աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին։ Բարև ձեզ Տիկին Հակոբյան։ Բարև ձեզ, Աստված բոլորիս հետ։ Իդեպ ասեմ, մեր նախորդ հաղորդման ժամանակ խոսքը վերաբերվում է ձեր եւ Հանրապետության ժողովրդական արտիստ Նիկոլայ Ծատուրյանի հետ մեր այդ հանդիպմանը, մեծ թվով զանգեր ենք ստացել, մեծ թվով մեկնաբանություններ կան, որտեղ մարդիկ իրենց գոհունակությունն են հայտնում ձեր զույգի ելույթից եւ պիտի ասեմ, որ այն իսկապես լայն արձագանք է գտել։ Հատկապես երբ խոսքը վերաբերվում է Մարինա Պողոսյանի այն հրաշալի նախաձեռնությանը, որով նա փորձում է ստեղծել մի խումբ, ովքեր զբաղվելու են ժողովրդական վեթինգով դատավորների։ Անհրաժեշտ է։ Դե դուք Նիկոլայ Ծատուրյանի հետ ուղիղ եթերում միանգամից հանեցիք ձեր կողմից առաջարկվող գումարը եւ ասեցիք այդ վեթինգի խմբի գործունեության համար պատրաստ եք տրամադրել, առաջինը օրինակ ծառայեցին եւ Ծատուրյանին առողջություն տա, առաջիկան ինքն արեց, որի միջոցով շարունակություն կգնա։ Եվ ես էլ միացա ձեր այդ դրամահավաքին ինքնատիպ։ Ձեզ էլ առողջություն։ Մինչալուց Միկեն Ռուսաստանից գրել էր կարող է ես քաչալեմ։ Ասեք համարը, որ ես էլ ուղարկի։ Իդեպ Ռուսաստանի համար մեզ խոստացել էին հաշվի համարը տալ Տիկին Պողոսյանի շտաբից, բայց չգիտես ինչու միջև այսօր ուշացնում են, ասում են ինչ որ թղթեր են պակասել, շաբաթ կիրակին ընկավ մեջտեղը, երկու շաբթի նոր կլինի։ Լավ, Աստված իրենց է։ Հիմա մեր հեռուստատողները իհարկե իրենց էկրաններին տեսնում են դրամի, դոլարի եւ եվրոյի հաշվի համարները, որոնցով կարող են փոխանցումներ կատարել աշխարհի տարբեր անկյուններից, իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնությանը, սիրելի բարեկամներ, ասեմ, որ անպայման եկող շաբաթ այդ հաշիվն էլ կունենանք եւ մեզ ներող թող լինեն Ռուսաստանի Դաշնությունում ապրող մեր բարեկամները, որոնց համար մենք մի փոքր ուշացնում ենք։ Այ դուք ինչպես եք նայում ժողովրդական վեթինգին։ Շատ դրական։ Եթե դրական չնայե, չէի տնի։ Այստեղ լոպազություն չեղել, իրոք ուզեցել եմ շատ ճիշտ է։ Մենք կրակն ենք ընկել։ Որը որ ես միշտ ասել եմ։ Հիմա նայեք, ինչքան դրամահավաքելը շատացավ, այդ մարդիկ ցավ, թեկուս միլումա լինի։ Ուրեմն բոլորը համաձայն են այդ հարցերին ու այդ կարգերին, որ այդ դատավորները կոկահանարվեն։ Այստեղ հարցը գումարը չի, այստեղ իրանց աջակցությունն է, որ ինչքան մարդիկ ցանկություն ունեն, որ այդպես լինի։ Ես երեք Ռուսաստանից հենց Մոսկվայից զրուցում էի մի կնոջ հետ, իրանք բոլորը համաձայն են Փաշինյանին եւ համաձայն են, որ այդ կարգերը Ծառուկյան, Քոչարյան, որ միացել են իրար, ահա որ նողկանք են ապրում, ասում են ինչքան վաճառված են։ Ես այսօր տաքսիով գալիս եմ, ամեն առավոտ ասում եմ, հիմա բոլոր տաքսիստներն իմ ընկերներն են։ Այդ տաքսիստին առաջարկել են 20000 դրամ, որպեսզի գնան կանգնի այնտեղ։ Ծառուկյանի դատին։ Հետո ասում է տենց բան չենք անում։ Ավելին ասեմ, հանրային հեռուստատեսությունից մի ընկեր էլ ինձ զանգել է, ասում է, պարոն Ղուշյան, մեզ առաջարկում են, չիմանալով, որ իրենք հանրային հեռուստատեսությանը գնանք այնտեղ գոռանք Ծառուկյան եւ 20000 են տալու։ Ես այդ վարակություն ասեցի, ժողովուրդը կամ ինչ որ ծալն ապակաս կամ ինչ ama, եթե միջև հիմա ձեզ տենց առաջարկներ են անում, ես չեմ հասկանում, մարդիկ սրբություն չունեն։ Հետո Ծառուկյանը գոռում է մենք ազնիվ ենք։ Ես քանի որ միշտ բաց եմ խոսում, որտեղ վախենալու ոչինչ չունեմ ու ամեն ինչ հիմնավորված եմ ասում, տարիքսել են չի որ վաճառվեմ ու ինչ լինեմ։ Որտեղ ասել եմ, չէ, նախկին կարգերի ժամանակ է, որ ես դժվաց եմ աշխարհներից, որ միջև հիմա շարունակվում այլ է դատավորների, քննիչների, դատախազների պատճառով։ Ծառուկյան ամեն ինչ գիտի։ Ամեն ինչից ինքը գաղափար ունի, եւ կրթությունից, եւ մշակույթից, եւ քաղաքականությունից, մնում է գինեկոլոգիայից էլ սովորի խոսի։ Արդեն հարկավոր է երեխաների ծնունդը իրանն էլ այնտեղ պահել, որտեղ ինքը կարա իմանա ոնց
երեխային պտուղին ազատի բերես Տղա է, թե աշխարհ։ աղջիկ։ Ամեն ինչ գիտի։ Բազմակողմանի զարգացած Գագիկ Ծառուկյան։ Ծիծաղելի է, բայց նման մարդիկ Բայց շարունակում իրանք են։ միացել են այնտեղ Քոչարյանի շարժնա, ոչ թե իրանք մոռանում են, որ ախար իրան ինչեր էին ասում են աշոցյալ քաչալ ճպլ կորչեցյալը։ Ամեն ինչ ասեց այդ մարդուն ինքը նորից էլի գնում այելի։ Ես զարմանում եմ իրա վրա, զարմանում եմ, ոնց կարելի է։ Տիգին Լուսիա սարսափելին գիտեք որն է, երբ մարդ ինքնասիրություն չունի։ Ինքը գարասկոպով ես բոլոր այն ժամանակների ղեկավարության հիմա այս երիտասարդներին այդքան չգիտեմ, մասնակի գիտեմ։ Գարասկոպներն ուսումնասիրել եմ, ունեմ մի կրիմինալիստ, որ Հայաստանում չի, աստղաբան կրիմինալիստ։ Ուսումնասիրել ենք, աղեղնավոր է Ծառուկյանը։ Իրան աշխատանքը, կյանքը, գործունեությունը պետք է լինի նպատակային եւ իմաստալի։ Եթե իմաստ չկա, այս բաժակը վերցնելու ինքը չպետք է վերցնի, եւ ինքը չպետք է վաճառվի, ինքը չպետք է լսի ոչ մեկին, ինքը իր արժե պետք է տնի։ Եթե դու հայրենասեր ես, ուրեմն իրոք ազնիվ արդար եղի քո Հայաստանի համար։ Բայց արդար չի անում։ Չէ՞ որ երկարկի նշանը աղեղնավոր ինքը եւ այս կոմա եւ այն կոմ, օրվա կես ուրիշը, ու մարդիկ հավատում են։ Ասում էր 2 ամսից սովա լինելու ժողովուրդ, ես էլ հիշում եք, ասեց, երբ որ ինքը սոված կմնա, Հայաստանը սոված կմնա։ Արդեն 3-րդ ամիսն է լրացել։ Եթե տեսնում ես սոված, թող մի հատ ամբար տա ժողովրդի։ Դե եւ նալին եւ մեխին։ Զայրացած բանը, որտեվ այսօրվա տաքսիստը, որ նման բան ասեց, ես զայրացա։ Իրոք զայրացա։ Ասի գնա գումարը վերցում, բայց մի գնաց, մա տենց էլ անելու։ Հա, բայց տաքսիստը թող իմանա, որ նրան գումարը հենց այնպես չեն տալի, անձնագրի համար։ Այդ թողերեն հիմա բոլորին պետք է կան հաշվեն։ Այն ընտրությունների ժամանակ էլ է, վախացրել են։ Մենք որ իմանանք չեք եկել, չեք արել, ձեզ հենց կանենք, կանենք։ Տանին կառույցների բաժին կսանք։ Դե ոչ մի բան էլ չի եղել, այնքան մարդեղ է վերցրել, չի գնացել։ Տիգին Լուսիա, իսկապես սարսափելի է, բայց կամաց մաքրվում են։ Այս հոկտեմբեր ամիսը որ լարված ամիս է լինելու, ահա որ եւ զուգընկերների եւ գործընկերների եւ դատաիրավական հարցերի ամիսը համարվում, հին հարցերը հետ են գալու, օրենք հետ կապված անարդարության, սրիկայության, կաշառակերության, հիմա այդ գումարները, որ բաժանում են ժողովրդին, որպեսզի գնան այնտեղ ձայն տան, դա քրտնինքի աշխատանք չի, հողի մշակի աշխատանք չի այդ գումարը։ Դուք տեսեք, որտեղ իրանք այսպես ցպնում են։ Որտեղ այսպես եկել է իրանց համար հեչ, որտեղ վաղել է լինել։ Հիմա էլ գալիս է։ Ու այդ գումարը պետք է վերցնի այդ մարդը, ու գնա իր երեխու համար կոնֆետ առնի, կոկորտին կկանգնի, որտեղ անարդար է դա։ Այսքան ժամանակ անարդարություն է, ու նորից էլ այդ անարդարությունը շարունակվում ո՞մ միջոցով։ Այնց մարդու են մանիպուլյացիա անում Ծառուկյանի նման մարդկանց։ Որտեղ գիտեմ, որ ինքը կլինի այդպես, դրա այն ժամանակվանից էլ ինքը Քոչարյանի մարդն էր, ով չգիտեր։ Ես ձեզ եւ մեր հերոստայտորներին ասեմ, որ երեքշաբթի բաց TV տաղավարում նորից հյուրընկալելու ենք Մարինա Պողոսյանին, իսկ դա նոր բացահայտումներ է, դուք կիմանաք նոր անուններ, այդ դատաիրավական համակարգիչ, Տիգին Լուսիայի ասած այն բոլոր սրիկաների անունները, որոնք տասնամյակներ շարունակ թալանում, կողոպտում են մեր ժողովուրդը։ Բայց ով չգիտի։ Հիմա ասենք իմացանք Պողոս Պողոսյան, Հոռոմսիմ Հոռոմսյան, իմացանք բոլորին, բայց ինչ գիտենք, բոլորս էլ գիտենք ով ինչ արի, բայց պատիժը պետք է լինի թե չէ։ Բայց սկսում ենք ժողովրդական վեթինգը։ Վեթինգը շատ կարևոր է։ Վերևից միշտ ասել է, հնից խոսքա ծուկը գլխից է նեղում։ Դե կտրելով պետք է գան։ Ժողովրդի մեջ այնքան հիմա չարություն կա, ու Փաշինյանին, որ ասում է ոչինչ չարեց, խաբեց, ինչն է, իրանք սպասում են պատիժների, այդ թալանչիների պատիժներին են սպասում։ Բայց իրականում ուշանում է։ Այդ են ասում, հիմա ասենք պատժվեց, դրանով երկիրը ծաղկելու է։ Մենակ այդ մտածենք, փողերը շատանալու է, տները մեծանին չնելու։ Բայց պատժել պարտադիր։ Ոնց կարելի է սրիկաներին ները։ Տեզերքն է պատժելու։ Հիմա մարդկային գործոն այս 3 տարի է վերջացել է։ Հիմա տեզերքն ինքն է թելադրելու ամեն ինչ։ Դուք չես կարա փախսես, սա տեզերքն է մարդիկ տակնեն։ Ուզում ես գնա Հնդկաստան, ուզում ես գնա Ֆրանսիա, կապ չունի, ամեն ինչ վերևից երևում է, հերթով պատիժները տալիս է։ Ամենառաջի պատիժը դա վթարն է ու վիրահատումը։
որ վիրահատումները թեկուս հաջողանցն է հետո հետևանքներ ա տալիս։ Հիմա մեկը գնա ինչ որ ասենք քիթը վիրահատի, մենք ընդունենք որ դա պատիժ չէ, դա կոսմետիկ վիրահատումա դա ուրիշ մի բան է, բայց քաղցկեղը, անոթները, սիրտը, ինսուլտը, կաթվածքայս, ոտքերի հետ կապված ընկնի, կոտրվի, ջարդվի, այսինքն բաներն է պատիժները տալիս։ Թոքերի հետ կապված, թոքերը կապնա վերևի հետ, ամեն անարդարություն ունի պատիժ, ով ուզում է լինի։ Միանգամից դաժան թեմաներով սկսեցինք։ Բայց տենց է, դե կտեսնեն էլի։ Լավ, անցնենք մեր հեռուստադիտողների հարցերին։ Լիաննան, Տիկին Լուսիա, որ երկրների հետ Հայաստանի հարաբերությունները համարում եք առավել նպատակահարմար։ Ամենառաջինը Հայաստանը իր հետ պետք է լինի ավելի ճիշտ, ինքն իր հետ, որտեղ մենք այստեղ ենք աշխարհագրական դիրքով, որ ամբողջ մեր 4 կողմը թշնամիները ոչ ոք մեզ չի սիրում։ Ռուսներից բռնացրած։ Հենց ամենառաջինը։ Ռուսը միշտ վերջում է գալիս։ Միշտ այն պատերազմի ժամանակվանից հիշեք, ինչքան են սպասել ենք ռուսը, որ պետքա գա մեզ օգնի, ամենավերջը, որ արդեն ամեն ինչ եղավ 27-ի սպարապետից։ Այն 27-ի հոկտեմբերի 27-ը հիշեք, վերջում եկան ինչ արեցին։ Ինչ արեցին, արդեն մարդիկ գնացել են այս աշխարհից կարծեմ մարդիկ։ Արդեն ում պետք էր վերացրել էին։ Մենք պետք է միասին լինենք ամենառաջինը, բռունցք լինենք, միասնական լինենք։ Եթե ադեկվատներն ու իրանց նմանները կամ որ հայրենասիրություն են գոռում են Հիտլերի հետ մեկտեղ, որ կար, եթե իրոք իրանք հայրենասիրություն, բոլորը իրար հետ միանան։ Հիտլեր կապուտ։ Պետք է բոլորը միանան, միասին լինեն, բռունցք լինեն, ավելի կոտ լինեն, որ թե ոչ ռուսը, ոչ քուրդը, ոչ թուրքը, ոչ ոք մեզ չկարողանա ոչինչ անի, բայց ոչ թե sense մասնատեն մեր ժողովրդին թողեն առանձին։ Լավ, Վարդիտեր Արևյանը, սպասում է արդյոք պատերազմ Ռուսաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջեւ։ Չէ, պատերազմ չկա, բայց լավ չի լինի Ռուսաստանում, հաջորդ տարի ահավոր լարված տարի է լինելու, Ամերիկայում էլ լավ չի։ Ես ասել եմ աշխարհի խոշոր հզոր երկրներին, որ Ամերիկան եւ Ռուսաստան լավ չի։ Ամերիկան արդեն վաղուց սկսվել է, մայիսից է սկսվել ու երկար կտևի։ Հիմա այնտեղ էլ է դատավարություններ գնալու։ Գնալու է ու իմիջիալոց Թրամփին այդքան լավ չեմ տեսնում իրավիճակը։ Բարձ է։ Կարող է հիվանդանոց պարկի։ Ահ, նույնիսկ այդպես։ Դիտավորյալ, բայց սարքեն անեն, որ հիվանդանոց գնա։ Զինա Սադոյանը, ձեր հաղորդումներից հետո շատ ընտանիքներ խախանդվել են, նույնիսկ մի կին ասել է, եթե ամուսնուն, իր ամուսնուն է ասել, եթե քեզ վատ պայես զանգահարելու եմ Տիկին Լուսիային։ No։ Տեսնում եք, ձեր անունը օգտագործում են ընտանիքները հանդարտացնելու, խաղաղացնելու համար։ Շնորհակալ եմ ձեզանից, ձեր հաղորդումից։ Ինձ էլ են շատ գրում, այնքան գոհ եմ, որ վիճում են իրանք ամուսիններով ու խաղաղվում են։ Ես ասեցի մի տղա, որ ամուսնացած էր, իր խաղամոլությունն է թողել, ամենամեծ օգնությունն է եղել դա։ Խաղամոլ ա եղել, էլ չի գնում։ Ամենամեծ բանն է, այնքան է կինը շնորհակալություն հայտում, ինքը մի քիչ հեռու են ապրում։ Հայաստանում են, մի քիչ լեռնային տեղ է։ Ասում եմ, չգիտեմ ոնց անեմ, որ ձեզ պոպոքի մուրաբա ուղարկեմ։ Տիկին Լուսիա, չմոռանաք մեր անունն էր տալ Հայտի ֆիլմին։ Այն մի բան կամ պահել եմ էլ որ ձեր համար։ Հրաշալի, ես պոպոքի մուրաբա նույնպես սիրում եմ, ասեմ ձեզ։ Այդ ով չի սիրում, Լենինից բռնացրած։ Լենին չել անուններ եք հիշում։ Բա սիրում էր։ Լավ, Ռիմա Վալեսյան, ամուսինս ուզում է ավտոմեքենա գնել, երբ խորհուրդ կտաք, որ նա նման գնում կատարի։ Հիմա Մարս մոլորակը ռետրո է, թարսը պտտվում։ Հետո Մերկուրին կսկսի, միջև գոնե միջև 15 հոկտեմբերի, նրանից հետո չէ, հետո Մերկուրին կսկսի հետընթաց, արդեն այդքան ճիշտ չի լինի։ Գների մեջ կպատանվեն, մեքենան կարգին չի լինի, ես չէ երկաթ հետ կապված ինչ որ կա, այդքան ճիշտ չի, մինչև անգամ ժամացույցները։ Հիմա էլեկտրոսարքեր հաճախակ եք փչանան։ Իմիջիալու շատ հետաքրքիր հարց է բարձրացրել մեր հետևորդներից Էլեոնորա Պողոսյանը։
ուզում է իմանալ, թե Տիկին Լուսյան որ կենթանակերպի նշանի տակ է ծնվել։ Ինձ գրել են, չեմ ասի, թող նայեն, այդքան որ ես խոսում եմ, որ մի կենթանակերպի ինչպիսին է բան, թող նայեն, իրենք իրենց որոշեն, որին ավելի կնմանեցնի։ Իդեպ ծրագրի վերջում չմոռանաք, մենք եւս 3 կենթանակերպի նշաններ ենք ներկայացնելու։ Պետք ասենք ստերը իրանց։ Չեն ընդունում, գիտեք, շատերը։ Չեն ընդունում։ Ընդհանրապես սուտը աշխարհում կա։ Այն մարդը, որ ասում է ես երբեք սուտ չեմ խոսել, դա արդեն սուտ է։ Կամ միամիտ ստեր, ինքնապաշտպանության ստեր, բայց էլի սուտ է։ Ինքան ծնողներ կան իրանց երեխաները խափում են։ Փոքրուց երեխան դա տեսնում ու վերցնում է։ Հետո որ ինքն է խափում իր մամային, ասում է, «Ո՞ին չես խափում»։ Բայց ինքը պապանել էր խափում։ Բա որտեվ խափել է ասում է պապա։ Ճիշտ է։ Տիկին Լուսյա, տեսեք Լուսի Հովանեսյան, տատիկս ծանոթ անծանոթ մարդկանց մշտապես վիրավորում եւ անիծում է։ Ինչ անեն։ Լեզուն կտրի, ինչ աղցանի, աղու բիբարցանի, որ չանի, ինչ պիտի անի, արդեն տարեցկին է, շատ կան, որ անիծում են, այո, ես զրուցում եմ այդ կանանց հետ, ովքեր որ անիծում են, ասում եմ, մի անիծի, լավ բան չի, ժողովրդական խոսք է, բերանից դուրս գալ են գնում է ծոցը, այդ իր մարմնական ցավն է ու իր երեխաները, բայց ինձ ինչ է պատասխան տալիս, ասում է, որ անիծում եմ, հանգստանում եմ, թեթևանում եմ, հովանում եմ, հետո ինքը այդ բերանով աստծանուն է տալի, հետո աղոտք անում, տեղ չի հասնի այդ աղոտքը։ Լավ, մենք պարզապես կարճատև գովազդային դադար ենք հայտարարում եւ շարունակենք, խնդրեմ։ Շարպ ընկերության պլազմա կլաստեր հեղինակային տեխնոլոգիայի շնորհիվ գերազանց ապահովում է սառնարանի ներսի հակաբակտերիալ միջավայրը օդի իոնիզացիայի միջոցով։ Ճապոնական շարպ ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք ծրագիրը եւ աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանն է մեր տաղավարում։ Տիկին Լուսիա, Եվգենիա Սարունովա, դուք ասում եք, որ վատ բան անողները անպայման պիտի պատժվեն, բա ինչու միշտ հիմա չեն պատժվել նախկին մարդասպան թալանչիները։ Հիմա որ ասեմ դա չարություն է, ճիշտ կհասկանան, բոլորը նստած սպասում են, թեև պետք է ինչ-որ այս մարդը պատիժ ստանա։ Նախ այդ ես չեմ ասում, մոլորակներն են ասում, ես ինձանից բան չեմ հնարում, որտեղ կարմիչսկի շրջանը սկսվել աշխարհում, հատուցման ժամանակաշրջանը սկսվել է անցյալի արարքների, անցյալը դա 29.5 մոտ 30 տարի է, Սատուրնի տարիքն է դա, և 12 տարվա, որ այս 20 թվականից հետ գնանք ամբողջ 12 տարի ով ինչ արել է, որտեղ նոր աստրալագիցկի ժամանակաշրջանը սկսվել նոր պտույտ, մաքրում ամբողջ աշխարհի, մեղքերի թողության, որտեղ պահը հասունացել է, այսպես ասենք, տիրոջ գալն է մոտեցել, ու չար ուզում է իր վերջի վատ բաներ ինչքան կարա անի, նաև երկրաշարժներով ջրհեղեղներով, երկնային աղետներով, ու մարդկանց էլ, որտեղ տեսեք քաղցկեղի ինչքան շատացել է, այս կորոնան վարակների ինֆեկցիաները հենց այնպես չի, վթարները հենց այնպես չի, ոչ մի բան է, այս փլուզումները, հրդեհները, մենք մեր երկրում ինչ ենք տեսնում Հայաստանում, մի քիչ երկրաշարժային, մի քիչ փլուզումներ ու կարկուտ, որ ամբողջ անձրև, որ բերքը մնում է տակը, բայց այն մյուս երկրներին ավելի հավուր բաներ է լինում, թեկուս ինքնաթիռների վթարները, որ լինում է, թեկուս այդ հրդեհները, այդքան անտառներ, անասուններ, կենդանիներ, բուսականություն, մթերք, ամեն ինչ, թող չսպասի ով երբ պատիժ կստանա, որտեղ պատիժը անխուսափելի է։ Մարդը հիմա իրան պետքա ճիշտ պահի, արդար պահի, աստիվ պահի, աղոթքների մեջ լինի ամենառաջինը սեր ու բարություն, մաքրվի մի փոքրիկ ստից անգամ, մաքրվի, որ դա իր երեխաներին հետո լավացնի։ Ոչ թե նստի սպասի, ով եփա պատիժ ստանալու։ Պատիժը, իսկ դուք ինչ գիտեն մարդիկ, որ ասել են պատիժների, որ այն մարդիկ, ովքեր սրիկայություն անեն, իրանք պատիժներ չունեն, իրանք ուղղակի չեն ասում։ Գեներալ Մանվելը, որ այդքան հիվանդ էր, գնաց դրսում էր Եվրոպայում բժշկում էր գալիս էր, դա արդեն պատիժ է։ Ինչ ուզում անենա, հիմա էլ ինքան տեսված է, ոչ ոք չի գնում, ես ունեմ մարդիկ, որոնք շփում ունեն, Էջմիածին այդ կապը շատ էին, Էջմիածիկը, ու ասում են ինչ վիճակում էին գտնվում, ինչքան էլ ասեն, ինչի իրան բաց թողեցին։
Ինքը դուրս մնար, թե այնտեղ մնար նույնն էր, բայց որ Քոչարյան իր առողջականի համար խափից լավ չարեց։ Չնայած այնտեղ էլ առողջականի խնդիրներ կան։ Այդ վաղուց տեսել։ Մեր հետևորդներից մեկը գրում է. Տիկին Լուսիա, ինչու են վերջին շրջանում հատկապես երիտասարդների շրջանում շատացել, ավելացել անեծքները։ Չարությունից էլի չպիտի լինի։ Չարությունից։ Չարություն է, որտեղ նախանձը շատ է գնում։ Մեկը մեկի հանդեպ բոլորին թվում է, որ ինքը ամենաճիշտն ու ազնիվն է։ Ինքը միշտ ճիշտ է, ինքը մաքուր է, ինքը բարոյական է։ Ու միշտ դիմացինի մեջ ինքը աշխատում է տեսնի վատը, բայց այդ ինքը իր աչքերով է տեսնում։ Չէ՞ որ ասում ամեն մարդ իր գաղափարի չափով է տեսնում, լսում եւ ստանում։ Եթե ես մեկի մեջ անդադ վատը չարը տեսնեմ, այդ ես եմ։ Ասել եմ, չէ, ամբողջ աշխարհը համարում է ծորհալիների թակավորություն եւ դիմացինին իր չափով է տեսնում։ Աչքերը մարդը որ դիմացինին նայի, դիմացինի մեջ իրեն տեսնում աչքերի մեջ։ Փոքր երեխեքը նայում են աչքերի մեջ հայացքի ասում, բայց այնտեղ մարդ եմ տեսնում։ Այդ ինքն է։ Ձեր նոստատետրում չունեք այդ մասին գրառումներ։ Ունեմ, հիշում եք Միկին Կարոդեսայից, Այո։ անունը չասենք, որ ինձ Քիրա է ասում։ Համով կինա։ Ես հիմա իր մաս կարդամ ինքը ինչա գրել։ Քիրա ջան, օրդ բարի լինի։ Շատ աղոթքներով կինո ու իրոք բարի կինա, իրոք։ Կարքին է, որ ասում է խանում կնիկ այդ ինքն է։ Երբ որպես կին, երբ որպես մայր, ծնող։ Աստված ձեզ էլ լինի։ Ամուսնուս հայրը չար, բայց անչափ հոգատար մարդ էր։ Աստված հոգի լուսավորի։ Վրան տատուն էր։ Այն ժամանակ Նակոլկա են ասում։ Խաչոց, համ խաչ, համ օծ, պատկերացրեք։ Վրան փաթաթված։ Ճիշտն ասած, ես գիտեի, որ լավ բան չի, բայց ով ասեց։ Կարար բանասեր, քնումներ, շատ անհանգիստ կռվում հայոյում էր, ոտներով խփում էր պատին եւ իրան վնասում։ Եվ այսպես 10 տարի։ Ինքը պատմում էր, ասում էր, շների ոհմակները հարձակվել կամ ծանոթ ոչ բարեկամ մահացած մարդիկ։ Մի օր էլ խեղճացած ասեց. Ինչ անեմ, էլ չեմ դիմանում, գնամ բժշկի։ Ասի, այ հեր, դրա համար տաբլետկա մի խմի, մի սրսկվի։ Լավ բան չես անում։ Հուսահատված ինձ նայեց, ասի մտնեմ եկեղեցի, բայց գիտեմ, որ չի գա։ Մի խոսքով մտանք եկեղեցի, Աստծուն խնդրում ենք, որ չարը քեզանից հեռու պահի։ Համաձայնվեց, մի այսին գնացինք, ես էլ աղոթեցի իր համար, ասի պապ, քնից առաջ ասա հանգիստ քուն, անուշ երազներ ու հրաշքբան անցավ մոռացավ։ Բայց էլի վրես նեղացավ, ասեց, բա որ այդքան է գիտեիր դարման աներ, խիշու չէիր ասում, էս էլ իրա պատմությունը։ Հիմա էլի հարսի վրա մունաթ եկավ, ասում է, բա որ գիտեիր, այդտենց աղոթքով ես կարող եմ այդ բանից 10 տարի Մունաթը մեր կյանքից անպատասխան է։ Հայկական։ Ոտքերը խփելա պատերին, ամբողջ գիշեր չի քնի, նյարդանացած, հայ լանից էլ ու այդ օրվա այդ աղոթքով ինքը միանգամից բժշկվել է։ Այո։ Նանա Սիմոնյանն է գրում. Ինչ անել, եթե հայելու մի երեսը կոտրվել է։ Թող դե շփրտի։ Հայելին շփրտի։ Պարզ է։ Որտե յուրաքանչյուր բան թեկուզ բաժակ։ Ինչ որ բան եք ուզում նորից կարդալ։ Ինչ որ մի բան եթե ճակել է, կոտրվել է, արդեն իրա դարն ապրել է, շփրտի։ Պահելա ինչ անի։ Գիտեք ինչից է, տենց մեր սովետական ժողովուրդը, որ շատ զրկանքներ է տեսել սովի ու պատերազմի տարիներից, հատկապես կանայք, միշտ վախեցել են ինչ ունենալու, պահել են ափսոսը։ Հիշում եք նոր տարվա ժամանակներ, որ պետք է նոր տարին կան, կոնֆետները զակատ էին անում, բաստուրմաններն ու երշիկները պահում են, որ մարդ կգա, նոր տարին կգա, սովի տարի էր, դժվար էր, չեն տեսել, փթերով էին բան առնում, հիմա լիք ամեն ինչ լծրած է։ Այդ վախն անհանգստությունն է։ Այո։ Այդ որ պահում են, կոտրված ճակած բաները պահում են, իմաստ չունի, իրա դարն ապրել է։ Ինչ ժամանակներից եկած սովորություն։ Հա, ստեղ էլի մի աղջիկ կա, բավականին գրագետ աղջիկ կա, ինքը երազներ է տեսնում։ Երազներ։ Երազներ է տեսնում ու այդ երազը քանի անգամ տեսել է, իր համար շատ հետաքրքիր է, ինչ է դա ուզում մասի, իր մայրը մահացել արդեն 5 տարի, ես հիմա կարդամ։ Հունվարին կլրանա 5 տարին, ինչ մայրս մեզ հետ չի։
անբացատրելի զգացում այդ կորուստը, երբ օտար մարդ մահանում, ասես վիշտը փորձում ես կիսել, բայց որ իմ մայրը չկա ու առաջին դառը զգացում էր, երբ ես դատարկ սենյակ մտա, հոգուս մեջ սուր ցավ էր, հուզվեցի, Այո, որ ես սրբություն եմ կորցրել, այսուհետև ու հավիծա, մամայիս շեցի, հաճախ եմ մորս տեսնում երազիս մեջ, զրուցում մի անգամ էլ իբրև անտառում ենք, միասին զրուցելով արահետով քայլում ենք ինքի մաջ կողքից։ Ասես իրականություն, գեղեցիկ, բարձր, հսկա եղևնիներ են շուրջ բոլորը։ Մի բան մայրս կանգնում է ասում, այստեղից ես մենակ եմ գնում։ Ասում եմ, մամ, մի բան հարցնեմ, տատին էլ ա քո մոտ, ասում եմ, բոլորն էլ այստեղ են, ու ինքը հեռանում է եղևնիների արանքում, ես մնում եմ կանգնած, ու իբր իրեն էլ չեմ տեսնում, փորձում եմ մի կերպ հետ գնալ, ասես հեռվից նայել անվարը, որտեղ գնաց մայրս երեկոյի արագ մթնեց, ինձ սիրունա չէ նկարագրում։ շատ։ Չգիտեմ ինչպես, բայց ես զգում եմ, որ բարձրանում եմ մարմնովս այդ հսկա եղևնիների վրայով, ու ինչ եմ տեսնում, ասես մի քաղաք իր հսկա լույսերով, մի բան չեմ հասկանում, դա շենքեր չեն, դա ուղղակի հզոր կլոր լույսերի խումբ է, որոնք համախմբվել են անտառի մեջ։ Մայրս ասաց, ես այստեղ եմ ապրում, ու ինձ անչափ հետաքրքրեց, որտեղ ու ես տեսա։ Այդ տեսարանը երբեք չեմ մոռանա, զգացում իրական է, երևի թե ամեն լույսը մի մարդու հոգի է։ Իր մաման գտնվում է դրախտում։ Ու դա դրախտ էր, ու տեսեք ասում այստեղից էլ մի արի ես մենակ եմ գնում, իր մաման չի թողել, որտև այդ աղջիկը պետքա երիտասարդ աղջիկա պետքա ապրի, ու գրել է, որ իր մայրը շատ դժվար ճակատագիր ա ունեցել, շատ դժվար ա ապրել, շատ հավատքով ա եղել, միշտ աղոթքների մեջ ա եղել։ Դրախտ անգել։ Այո, այդ հարցերի անեցքների պատասխանն է։ Պարզա։ Հիմա այն կեսրարը Օդեսայի են կնոջ, նա էլ արդեն դրախտ կընկնի, որտեղ իր կյանքի վերջի օրերին ինքը աղոթք ունեցավ ու զգաց, որ դա է հրաշքը։ Ուղղվեց, այո, ու բոլորը ոչ թե սպասեն, ով երբ իր պատիժը կստանա, մենք պետք է աղոթք անենք մեր հայ ժողովրդի համար ու մեր վարչապետի։ Իդեպ չնայած ձեր այդ գեղեցիկ գրվածք պատմություններին, Միկին գուցեև մանկավարժ, այո, Միկին գուցեև մանկավարժ ասում է, Տիկին Լուսիա, ուշադրություն դարձրեք ձեր լեզվին, ձեր խոսակցական հայերենին, փորձեք ավելի գրական խոսել, չեմ հասկանում, այս մանկավարժ ընկերուհին չի հասկանում, որ մենք համաժողովրդական լեզվով ենք խոսում, մենք մարդկանց հետ խոսում ենք այն լեզվով, ինչը մատչելի է, ինչը հասկանալի է, սիրելի բարեկամներ, ախր դուք պատկերացնում եք Տիկին Լուսիան ընտիր գրականով ասի, այո, երբ երկնքում երևաց ախր ծիծաղելի է։ Լուսա ճանչավորված, ինչ չեն լսի, կձանդրանա։ Ոչ թե կձանդրանան, կծիծաղեն։ Կան չէ մեկ այդպես խոսում են, գիտեք ինչ, բայց որ այսպես այնպես։ Ես խոսում եմ, նախ ես երևանցի եմ, բնիկ իմ մամայով, պապայով հանդերձ։ Ես խոսում եմ երևանցավարի, խոսում եմ երևանցու բարբարով եմ խոսում և երբեք չեմ փոխի, որտև ես ոչ մանկավարժ եմ, ոչ լրագրող եմ, ոչ լեզվաբան եմ, ոչ բանասեր եմ։ Մանկավարժին խորհուրդ տանք թող իր դպրոցում իր աշակերտների հետ խոսի, մաքուր գրական հայերենով։ Հայոց լեզուն իմանաս գրագետ խոսեց, իմիջիալոց մեր դպրոցը, որ ես ավարտել եմ Կրոպսկային, առաջնային էր հենց լեզվի գրականության ու ռուսերենի, հրաշալի են այնտեղ սովորացրել։ Թումանյանը բարբարով էր խոսում։ Ինչքան էր լսվում։ Գյուղացի ամբոյի տունը կռիվ էր ընկել։ Պատկերացեք դա գրական հայերենով ներկայացնես։ Գյուղացի համոն, որ ապրում էր դսեղում։ Գավառացի, հա, նրա տանը կռիվ էր։ Չես հասկանում ինչ, դու ախր ծիծաղելի բաներ կա։ Նախ եւ առաջ նամակից բունի մաստին անցնել եք Գիգորջան, ասեն որ մեր ծաղիկովը սատկել է։ Հրաշալի։ Ամեն ինչ պարզ, բարբարով նկարագրված։ Լավ, Տիկին Լուսիա, դուք խոստացել եք, որ պիտի նաև այսօր 3 կենդանակերպի նշանների մասին խոսենք։ Ժամանակը եկել է դրա, եւ որպեսզի մենք տեղավորվենք, խնդրեմ հանգիստ խոսեք։ Հիմա սկսում ենք կշերքով։ Կշերք, Շատ հետաքրքիր, հիմա էլ մենք կշերքում ենք գտնվենք, սեպտեմբերի 23-ից մտանք, տարիքա 22-ա, տարիքա 23-ա։ Այո։ Նայած, կա ընդհանրապես
22-ից 22-ն է, 23-ից 23-ն է, սեպտեմբեր, հոկտեմբեր, այս տարի 22-ից մինչև 23-ն է, նայած տարեթիվ։ Այդ մեկ օր այս կողմ այն կողմ դա ոչինչ չի փոխում։ Որտեղ այնտեղ լուսնային օրեր գոյություն է, ասինցենտ կա, ես ես իմ այդ մարդու ծնված ժամով, թե արևը որտեղ եղել, այդ մասնագիտական ես դա բարձրաձայն չեմ ասում։ Կշերքների սուտը։ Իրենք իրենց են խափում։ Կշերքը այդ զունկընկեր եւ գործընկեր եւ բալանսն է։ Միշտ պետքա կշերքը լինի հավասարակշռված։ Եվ իրենք միշտ ասում են, մենք շատ հավասարակշռված ենք, մենք շատ հավասարակշռված ենք։ Մենք երբեք սուտ չենք խոսում, մենք ազնիվ ենք, արդար ենք։ Այդ արդեն սուտ է։ Այո։ Ջայլամի վիճակն են իրանք միշտ լինում։ Իրանք մի բան անում են, գիտեք, չէ՞, ջայլամն ինչ տեսել։ Այո, գլուխը մտնում է ավազի մեջ, բայց փոչը Էնել ցիցակ, պահում։ Ինքը որ ոչինչ չի տեսնում, գետե մարդ ոչինչ չի տեսնում։ Հարազատներին ճանաչելով չեն խափում, որովհետև գլխին տալիս են հարազատները, հերիքա խափես։ Իրանք արդեն ստացած են լինում։ Ավելի շատ կեղծում են, միջև վերջ չեն ասում։ Իդեպ ասեմ, կշերքները, հատկապես շուկայի, խանութների, միշտ սխալվում են օգուտ վաճառողի։ Պուտինն էլ է կշերք։ Հիմա տեսնենք խափում է, թե չի խափում։ Իրա քայլվածքը, իրա ցույց տալը, դիրքը, նա ինքը սիրուն չի։ Բացարձակ ընդ գեղեցիկ տղամարդու բան չկա։ Բայց հետաքրքիր է։ Իր այդ քայլվածքը, պահվածքը, իր ապարապելը մարմնի հումորներ ունի շատ հետաքրքիր։ Ինքը միշտ իր ելույթների մեջ հումորներ է անում։ Միշտ էլ ուշադիր եղեք, բայց այդ հումորները մի քիչ ձեռառնոցի է։ Իր սուտը ծածկելու համար է դա, որ ինքը պետք է երևա անպայման ներկայանալ լինի։ Կշերքները այդքան սուտասան են։ Կշեր բոլոր մարդիկ ունեն սուտը։ Կշերքները ինքնասիրարված են, ամենաառաջինը։ Երբեք իրանք չեն ուզենա ասել, որ դու սուտասան ես։ Երբեք չեն ուզենա, իրանց մոտ խաղը շատ է, իրենք իրենց են խափում։ Հետո, եթե կշերքը մի բան գիտի, որ սա սպիտակ է, մենք բոլորս տեսնում ենք, բայց ինքը ասում է սա սև է։ Չես կարող իրան ապացուցես։ Դու գոռում ես, վատ ես լինում, նյարդանաս ինքը հանգիստ նստած է։ Մեկը գիտեն, որ ինքը սև է։ Ինքը այդ մտքին է, ինչ ուզում ես ասա։ Իրան խռովում, իրան բարышում, խռովում հաշ չեն ուտում, խռովում անդադես ներքին բալանսը իրանց մոտ կա։ Ես ճիշտ եմ, ես սխալ եմ, ես ճիշտ եմ, բայց ինքը միշտ ճիշտ է։ Այո։ Դրա համար իր խնդիրները միշտ խփում է աղիներին, հաստաղիներին, գլխին, գլուխն է իրանց նաև թույլ համարվում, աղիներն է թույլ համարվում։ Հիմա տեսնենք, որտեղ ոչ մի կշերք չի ուզենա ընդունի, որ ասենք դու խափեցիր։ Բայց խափում են։ Հիմա կարիճներին, որ այդքան միշտ դե դա ձեր սիրած թեման է։ Կարիճի սուտը իր ստեղծած կերպարն է։ Իրեն ամրապնդելու համար, իր խայթը իր պոչին է, գիտենք չեն, թույն է։ Եթե կարիճը լուր է, ցեն չի հանում, իրանք իմաստուն նշան են, իրանք լուրջ նշան են, իրանք թեթև նշան չեն։ Ինքը թույն է հավաքում։ Իր լրությունը, այսինքն ինֆորմացիաներ է վերցնում, կարիճի մոտ շատ են բացվում մարդիկ, իրանք լրությունից։ Տևաս իմաստուն նշան է, բայց իրանց մոտ այդ թույնը կա, եթե մի բանի մեջ թույն կա, լավս որն է։ Ինքը այդ լրությունից թույնը հավաքում, որ մի գեղեցիկ օր ասենք շփացնի։ Ասի չէ, որ դու սես դրա համար կարիճների մոտ հարկավոր չի բացվել, կիսվել։ Այո, ոչ մի գաղտնիք։ Ոչինչ պետք չի, ուզում ես շփվի, բայց պետք չի, որտեղ իրանք հավաքում են։ Հակառակ նշան ականջով հավաքում, պոչով սրսխում են։ Իշմեք մի փոքրիկ կառակ կար, որ գրային կծումը կարիճը կամուրջը անցկացնելուց, ասում է տեսա չկծես, կամուրջը անցկացում ես չեմ կարա, պարտադիր պետքա խայթի, կարիճի հակառակ նշանը հորտն է, որը մանկական է, որը մաքուր է, որը հողն է, որը ռեալն է, իրականն է, այդպեսին պետքա լինի կարիճը, ոչ թե թույներ հավաքի, բայց ինքը չի կարա չհավաքի։ Ինչ ասեցինք։ Սուտ իր ստեղծած կերպարն է, իրեն ամրապնդելու համար, ստեղծում են խղճալու վիճակ, վայ մենք մեղք ենք օգնեք էլի մեզ ինչ կլինի։
պատմություններ են մոգոնում, հարստանալու, ազդեցություն ձեռք բերելու համար, ստում են, հարուստ ֆանտազիա ունեն, անսկզբուն կայնությունը դժվարացնում է սուտը, բռնացնել, ամեն ինչի կգնա իր ճշմարտությունը հաստատելու համար, ու շատ ինքնավստահ են, կարիճները, ես Քանի որ ինքը եւ մոգական նշան է համարվում, եւ կրիմինալ նշան, ես ասել եմ, չէ, սերի կարդինալ։ Գորշ կարդինալ են համարվում ու շատ վաշխառուներ, քրեական հանցագործներ, կարիճներ կան իրանց մեջ, հատկապես վաշխառուներ։ Իրան կարող են նայեն երեսիդ խափեն։ Ու անենց խափեն, որ դու չես կարող չավտալ։ Ժպտալով։ Չէ, չեն ժպտում։ Իրանք այդ այդքան չեն ժպտում, իրանք նենց են վստահ իրանց մեջ, որտեվ ինքը հետևից խայթելու է քեզ, ինքը չի կարող չխայթի։ Ես ասել, բառը այդ բառն ասեմ, մանկավարժը թող իմանա, ալիբի են հավաքում։ Ալիբի։ Չգիտեմ հայերեն ոնց ասեմ։ Իրանք ալիբի են հավաքում։ Ալիբի բոլորը փաստեր են հավաքում։ Որ գեղեցիկոր շփացնեն քեզ, այդ էլ կարիճը։ Ամենավատ բանը կարիճին ասեցի, ինչի որ ասեցի իրանք իմաստ ունեն, դա լավ բան է։ Կարիճի լավը, որպես իրա մոտ իրա ճուտիկները վաղը հարվածներ չստանան, ճուտիկները դա իրա երեխաներն են, իրա ընտանիքն է։ Չէ որ կարիճը անցյալից եկած բաներ կա իրա ընտանիքի նախնիներից վատը, որ ինքը ծնվել է կարիճ, որ իր անցյալը մաքրի։ Եթե ինքը հիմա էլ անում վատ բաներ, դա իրա երեխաներից է գալու։ Կարիճի միակ փրկությունը ճիշտ ապրել է այս աշխարհում, որ հարվածներ չկա երեխաներին, ամենից առաջին դա իր սերն է, իր բարությունը, ազնվությունը։ Ինչ էլ իրան անեն, ինքը չպետք է խափի, ինքը պետք է սիրի, մատն էլ փուշ մտնի պետք է սիրի։ Ոչ ասի, վայ ես ով սենց արեց, վայ ես քո սենցը տեսել եմ, ոնց եմ ելը քթիցդ բերելու։ Երբ որ դա արեց, կարիճը կհամարվի լավ, որտեվ կարիճը իմաստուն է համարում, այ իմաստությունը տեղ պիտանի, ոչ թե իմաստուն ձևով մտածեմ, ոնց խափեմ տունը ձեռքից վերցնեմ։ Այո, եւ հաջորդ կենթանակերպի նշանը աղեղնավոր։ Եկանք Ես ասեմ ծառուկյան գագիկն է։ Իրան ասեմ, կա շատ ղեկավարների մեջ, բայց իրեն ասեմ, որտեվ ժողովուրդը գիտի։ Իրանք հոգով եւ անմիտ են խափում։ Անիմաստ խափում են։ Անիմաստ։ Ինչ ես խափում։ Երկակի նշանը աղեղնավորը համարվում, հակառակ նշանը երկվորակն է, որ իրանք լավ խոսում են։ Երկվորակը խոսքն է, չէ, իրա ունենց են ներկայացնում, իրանք միշտ ամբյոնի վրա են։ Միշտ ամբյոնի վրա, միշտ ռոշը ձերքն է։ Ու ջիգարով խափում են, ժողովրդավարի են իրանք իրբր։ Շրջապատում իրենց համարում են ամենաճշմարտացին։ Դե։ Որ իրանց խոսքը իրոք ճիշտ է, գնում են ծայրահեղության, երբ գտնում են, որ ստում են, շատ հեշտ իրենց խոսքից հետ են կանգնում։ Կաշարք տալիս են։ Բա ինչ են անում։ Վստահությունը կորցնում են։ Հիմա որ Ծառուկյանին իրանով ենք բերում աղեղնավոր, կոնկրետ չֆիքսվենք իրա վրա, ինքը որ ասեց 2 ամսից հետո սով է սպասվում։ Անցել է դա, բայց ինքը ասում է այնքան մարդիկ կան սոված են։ Այն առաջվա նախագահների ժամանակ էլ այնքան մարդ կա սոված էր։ Սոված էլ մահացան։ Այնքան կան, որ տներ չունեին, առնետանոցներում, կարիճանոցներում էին ապրում, բայց հիմա 80 հոգի բնակարան ստացավ։ Այն անգամ եկին ես լսեցի, ասել 12 տարի ես պայքարել եմ իմ բնակարան ստանալու, Սերժի ժամանակ չի եղել, Փաշինյանն եկավ, ես իմ տունը ստացա, չեք հավատում, հասցին ասեմ, գնացեք, տեսեք։ Լավ աղեղնավորներ են ինչ ստեր են ասում մեզ։ Իսկան հերիք արդեն թող Ծառուկյանին նային, պատկերացնեն աղեղնավոր ինչ կլինի։ Իրանք պետք է լինեն նպատակային, իրանց նպատակը պետք է իմաստ ունենա, ինչ եմ ես ուզում ես մեքենան առնեմ, քանի որ դու ունես մեքենա արդեն, պետք է այդ մեքենան առնել ու ունենա իմաստ։ Ու իրանց սուտը իրանց շահի համար է։ Իրանք կարողանում են մոգոնել եւ գիտեք բանը ոնց են պատմում, ասենք մի շատ պրիմիտիվ օրինակ բերեմ։ Դաշտում կով արածում։ Այ սենց կա գիտես, դաշտում
մի կով էր, որ արածում էր։ Դու սենց սպասում ես, ինչ հիմա պետք է ասի։ Կովը արածում է։ Սենց եմ պատում, ոգևորված եմ պատում։ Հերվից են գալի, որ դու սենց ոգևորված ու չես կարա չհավատաս։ Նենց է նկարագրում։ Ես ինչա կատարվում է սեռական հասունադաստիարակության համար։ Մարդիկ սոված են, չգիտեն ինչ անեն, փող չեն աշխատել, բանկերը տոկոսները չի իջացնում, ես ինչ են անում, ժողովուրդը ծափատալ է, բայց ինչ մեր հոգուց խոսած։ Դե այդ գնա օգնի։ Մանավանդ հնարավորություն ունես։ Հա, գնա օգնի, գնա այդ բանկի մի քանի տան այդ տոկոսները փակի, մի քանի տան կտուրը սարքի, հələ մտի գյուղերը տեսել եմ մարդիկ ինչքան դժվար են ապրում։ Երեխեքը ոտաբոբիկ ոչ մի բան չունեն, ոչ թե 2-3 հազար դրամ այդ տոպրակով բաներ դներ, որ ամբողջ իրալիկը գովկը գնում, այր ինչքան լավ բաներ անում։ Մենակ գովկա գնում։ Բայց ինչի իրանից խոսացինք այսքան։ Ուրիշ մարդ չկար խոսալու։ Դե դուք ընտրեցիք Դե հիմա իր հարցն է։ աղեղնավորի տարբերակը։ Հա, հիմա հաջորդը մենք կխոսենք այծեղջուր, ջրհոս եւ ծուկ։ Դա արդեն հաջորդ կիրակի։ Հա, հիմա Լևոն Տեր-Պետրոսյանն էլ այծեղջուր է, կարող է իր վրա արդեն կենտրոնանալ։ Լավ, դե օրինակը շատ տիպիկ է։ Տիկինոսյա, շնորհակալություն, որ եկաք։ Ես միշտ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, դուք իսկապես մեր հերոստատողներից շատերի համար այսպես հույսի հավատի աղբյուր եք եւ մարդիկ ձեզ պատահական չի, որ սիրում են, ընտանիքներով են ձեզ նայում։ Ասում են այդքան մի գովեք, ինչ ժամանակ մի կորցրեք, էտել են գրել։ Ոչինչ, ես Այդ գովեք էլ ինչ ալու, իրանցից ինչա գնում դրանցից, էլի գովեն էլի։ Ասում կան մարդիկ, որոնք իրենց վատ են զգում, երբ մյուսների համար լավ ես խոսում։ Կան այդպիսի մարդիկ։ Ես ասի չէ, մի անգամ երկնքում մի մեծ քարա կախված, ով չի գովում իրան այդ քարն ընկնում է գլխին։ Ոնե դուղի։ Եղավ, ես այդ քարից կխուսափեմ, որտեղ միշտ ես կգովեմ։ Սերի բարեկամներ, նորից մենք հյուրընկալել էինք Լուսիա Հակոբյանին եւ պիտի ասեմ, որ այս անգամ էլ կարծում եմ շատ հետաքրքիր էր նրա հետ զրուցելը։ Մինչ հաջորդ կիրակի մնացեք լավատես։ Շնորհակալություն եւ ցտեսություն։ Համաշխարհային առաջատար LG ապրանքանիշի նոր սերնդի Smart Inverter օդորակիչների կառավարումը հնարավոր է իրականացնել հեռավար եղանակով սմարթֆոնի միջոցով։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։